Կոնյերում ջրադրի ամ ռակույա մագսի տացղեպա։ Ջերիս է ծուջ էր սխալխս դա կետև էք պրոցենտի դա եմատոսի։ Անու, չեմ եսի ձանկարգի է, կանու, դա գրով դեղ է մերի գամոյի խենոս բոլոս, բավից մեր մոմցոս։ Դու դա եմատի բա կայիք նիվա դա հավի։ Չեմ եսի կարգի արի, սիմտում ուզրունալի սիվերը չպերնում դա շեղքնա թվիտոն, ոսա շեմ ոսավալի գվաքս, դավա գրովոտ մերը գիտե ավի խոտ։ Մոնդը կարգի իքն է բա, մագրամ մի արշի մեխե բա, իսե կարգի դե սա ինտերեսու ալբատ։ Ալիա կարգի արի չեմ եզվեց ախալիս ապենսիո սիստեմը այմ տարով, ավոտ չոսա պենսիաշի գավլին մոխվարուբլուբի, ագոց ազղատ գարետ հարիս կացիլևիտ մեծ գեպլով են թավիանդին ամշովարիս տաժիս մի խետույթ դանազոգիտ, մեծ մագալթեն կոնդես ամսախուշի, ու մելից կամի ուք մեզ ախալիս ապենսիո սիստեմիս կամտես, ակպա ոտ կարգի դանազոգի կամամտիս, դա պիկովես խոպսես ունա մոծոնդետ։ Հատումացարը, կարգի ազրիա։ Վիցիրում դա գրովիթի սխտեպա, մսա պենսիո պոնդի, Այխալ մուշավով դա մի գրով դեպատա, պենսի է շիրոտ իսեց գամա, այվ աշին գատվոմ է ձեմա, դալին կարգի։ Սխրիվ կարգի եմ ագրամ, մեր է սխրիվ մանցոտար աղաց իսետի էլեմենտեմի արա, շեից դեպա դայի կարգոսըք, սխադասխար Մոգցոս ձանչկույ է նուրի ամագրամ, չույն գաչյուրեմ ուլ պերհուտ չի ախլ է գրամ, նենան դգամունդգեպա վեր գետղիտ։ Սոտա Եվրոպի դոնըզ է ուպրով կետեսիքն է, ոտա Եվրոպ ուլ անդարտև սողուտգեպիտ, խելպասեմից մասետի ունդա կոնդեր, շեսատ լ